Ստեփանավանի բժշկական կենտրոնը շարունակում է վստահորեն իրականացնել իր առջև դրված խնդիրները, հասարակությանը մատուցելով առողջապահական որակյալ ծառայություններ։ Մենք բարձրանք գնահատում կենտրոնի բոլոր ներկայացուցիչների անձնվեր աշխատանքը և հայտնում մեր շնորհակալությունը։ Բոլորիդ մաղթում եմ հաջողություններ և մեծ ձեռքբերումներ։ Ստեփանավանի քաղաքապետի կողմից Ստեփանավանի բժշկական կենտրոնին տրվող շնորհակալագրում քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը հենց այս խոսքերով է գնահատում աշխատանքն ու վստահեցնում, որ աշխատողները իրենց խնդիրները հետ մենակ չեն, իսկ նրանց հաջողությունները բոլորինս են։ Բուժաշխատողի օրը բացի շնորհակալագրից Ստեփանավանի հիվանդանոցի և պոլիկլինիկայի աշխատակիցները նաև խորհրդանշական անակնկալի են արժանանում քաղաքապետի կողմից։ Առաջին կանգառը հիվանդանոցն է, այստեղ ստեփանավանցիներին ու տարածաշրջանի բնակչությանը առողջապահական ծառայություններ մատուցող բուժաշխատողները իրենց մասնագիտական տոնին էլ աշխատանքի են։ Շնորհավորանքներ ընդունելու ժամանակ հասկանալի պատճառներով ոչ բոլորը գտան, բայց բաժակ բարձրացվում է բոլորին համար, գլխավոր ցանկությունն է, որ առողջ հասարակություն ունենանք։ Սիրիայից եմ եկել այստեղ, արդեն երրորդ տարին է, որ աշխատում եմ, այս ձեր կազմակերպած այս շնորհավորանքը, որ արժանացրեցիք մեզ, պարտավորեցնում է, որ մենք էլ ավելի լավ աշխատենք և ավելի լավ սպասարկենք մեր ժողովրդին։ Ես շատ եմ սիրում իմ մասնագիտությունը, մանկուց երազել եմ դառնալ բժիշկ և շատ եմ սիրում բոլոր բժիշկներին, շատ հարգում եմ բոլոր բժիշկներին և խոնարհվում եմ բժիշկների առաջ։ Դա այն մասնագիտությունն է, որը պահանջում է շատ էներգիա, պետք է անձնազող լինես և նվիրվես այդ մասնագիտությանը, այլ դեպքում հնարավոր չէ լավ բժիշկ լինել։ Շատ եմ սիրում և ուզում եմ շնորհավորել իմ կոլեգաներին, որոնց հետ մենք անց ենք կացնում մեր ամբողջ, այլ է ասել, կյանքը։ Հյուրերի էին սպասում նաև Ստեփանավանի պոլիկլինիկայում, որը բժշկական կենտրոնի մաս է կազմում։ Այստեղ ևս քաղաքապետարանից Մարինե Վահրամյանը Միքայել Ղարաքեշյանի շնորհավորանքն է փոխանցում օրվա հերոսներին, նախ մտածում են խորհրդանշական տորթը որտեղից կտրել, հետո նորից բաժակ են բարձրացնում հաջողության համար, ու մեկը մյուսին ասում՝ շնորհավոր բուժաշխատողի օր։ Հարգելի կոլեգաներ, ի սրտե ես շնորհավորում եմ բուժաշխատողի տոնի կապակցությամբ, ցանկանում եմ քաջ առողջություն։ Շնորհակալություն ենք հայտնում քաղաքապետին իր այն ցանկությունների համար, իր բարեհոգի վերաբերմունքի համար։ Շնորհակալություն։ Եվ ցանկանում ենք մեր կոլեկտիվին քաջ առողջություն, երջանկություն և համերաշխ աշխատանք։ Дорогие коллеги, спасибо, что вы избрали профессию врача. Ստեփանավանի բժշկական կենտրոնի տնօրեն Ռոբերտ Կոծինյանն ասում է, որ թե պոլիկլինիկայի և թե հիվանդանոցի խնդիրները մշտապես քաղաքապետարանի ուշադրության կենտրոնում են, բայց մասնագիտական տոնին նման անակնկալը անսպասելի էր։ Տպավորիչ անակնկալ էր, կարծում եմ մեր անձնակազմն էլ բավականին տպավորված էր այս անակնկալից։ Շնորհավորանքս մեր բոլոր աշխատակիցներին, ինչպես նաև մեր բոլոր կոլեգաներին, թող լինեն երջանիկ և առողջ։ Ցանկանում եմ առաջին հերթին առողջություն։ Ստեփանավանի քաղաքապետի կողմից անակնկալ նաև Մելանիա Սարուխանյանի համարով, մոտ 30 տարի աշխատել է Ստեփանավանում, նա այժմ զբաղեցնում է առողջապահական պետական տեսչության լորու մարզային կենտրոնի պետի պաշտոնը, այս կառույցը ծառայություններ է մատուցում նաև Ստեփանավանում, բայց գլխավոր նպատակը 30 տարվա աշխատանքը ինչ որ չափով գնահատելն էր։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Ստեփանավան News։